Մայիսի 9 հաղթանակի ու խաղաղության օր, մեր տոնացույցի փառավոր էջերից մեկը։ Ամեն տարի այս օրը հաղթանակի զբոսայգի լեցուն է, ամենուր տոնական դրամադրություն է։ Հայրենական մեծ պատերազմի և արցախյան պատերազմի մասնակիցների համար այս օրն ամենակարևորներից է։ Առանց այդ տելքի չենք մնացել, տարին մեկ անգամ առիթ է նաև իրար հանդիպելու, ասում են վետերաններն ու որերորդ անգամ բոլորին պատմում իրենց գլխով անցածը։ Պատմում հայ զորահրամանատարների և քաջարի զինվորների այն հերոսությունների ու անձնազոհությունների մասին, որոնց շնորհիվ այսօր հաղթանակ ենք տոնում։ Ապա հայրենական պատերազմից հետո մտովի տեղափոխվում են 1992-ի մայիսյան այս օրերը, երբ Շուշին ազատագրվեց։ Ոչ թե ինձ համար, ամբողջ մեր ժողովրդի համար, հողը մեր Հայաստանի, քաղցրը, այս երկիրը ոսկ երկիր է ինձ համար, ով կցանկանա մի հատ վատալասի, ես իրա աչքը կհանեմ։ Ամենաուրախալի օրն է, ամենա չեմ կարող ասել, ինչպես, շատ ուրախալի, լավ օր է, հաղթանակի օր է, սա արդեն ես նկատում եմ մեր բոլոր ժողովուրդը ուրախանում այս օրը։ Ես 13 տարեկան, 4 ամսական երեխայի, երբ որ Լևիտանը հայտարարեց, որ ֆաշիստները հարձակվել են սովետական միության վրա, Բրեստ քաղաքը սկսեցին ռմբակոծել, վազեցի Վարաշիլովյան վայնկամատ և ասացի, «Дяденька, родину хочу защищать», որտեղ ռոդինայի մեջ մտնում էր Հայաստանը։ Հաղթանակի և խաղաղության տոնի առիթով ամենայն հայոց կաթողիկոսը հղել է շնորհավորական ուղերձ, որի մեջ ասվում է. Մայիսի 9-ը, որ մեր կյանքում նշանավորվում է հայրենական մեծ պատերազմում և արցախյան ազատամարտում մեր ժողովրդի հաղթանակներով, հայրենիքի պաշտպանության պանծալի խորհուրդն ունի մեզ համար. Երկրորդ համաշխարհային պատերազմին մասնակցած քաջարի հայորդիք, նշանավոր զորահրամանատարներ ու արիասիրտ զինվորներ անձնվիրումով ու հերոսաբար պայքարեցին հանուն աշխարհում խաղաղության հաստատման։ Հայրենասեր ու քաջարի նույն ոգով մեր ժողովրդի զավակները ազատագրեցին Շուշին մեծ հաղթությամբ պսակելով արցախյան ազատամարտը և ազատ ու անկախ ապրելու մեր ժողովրդի արդար իրավունքը։ Հայցում ենք, որպեսի ամենախնամ տերը երկնային զորակցությամբ արդյունավորի հայության ջանքերը, իխնդիր ազգային եկեղեցական կյանքում նորանոր ձեռքբերումների, հայրենի երկրի բարգավաճման և հավատքով պայծառ գիտությամբ ու մշակույթով ծաղկուն գալիքի։ Բյուրաղոտ գևորդություն հայրենի մեր երկրի պաշտպանության համար նահատակված հայրենիների լույս հիշատակին։ Թող հայրենիքի պաշտպանության պարծանքը միշտ փայլի մեր ժողովրդի հոգում, և թող մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորը, օրհնությունն ու խաղաղությունը լինեն մեզ հետ և բոլորի այսօր և միշտ ամեն, ասվում է Վեհապար Հայրապետի ուղերձում։